Շատ ուրախ ենք, որ ժամանակ գտաք գալու, շատ հաճելի է։ My name is Ravindran Daniel, chair of the Khmbi. Անունս Ravindran Daniel է, ես այս աշխատանքային խմբի ղեկավարն եմ։ I'm here with me Dr. Ստուբորա։ Ես լավ կրճտեցի։ Ինձ միացել է դոկտոր Էլենա Ապարակը, He's also a member of the delegation. ով հանդիսանում է նաև մեր պատվիրակության անդամ։ I will read the press statement slowly and each paragraph an equal translation. Մենք մամուլ հաղորդագրությունը այժմ կներկայացնենք ձեր ուշադրությանը, թարգմանություն կլինի հաջորդական։ UN experts today welcomed Armenia's commitment to combat the proliferating use of mercenaries and private security actors, urging greater oversight and stronger integration of human rights into its domestic policy. Մակ-ի փորձագետները գնահատում են Հայաստանի հանձնառությունը պայքարելու վարձկանների եւ մասնավոր պարնորդային ընկերությունների օգտագործման մարդու իրավունքների խախտման դեմ, խրախուսելով առավել ընդարձակ վերահսկողություն եւ մարդու իրավունքների ավելի խորը ինտեգրում ազգային քաղաքականություններին։ During an 8-day official visit to the country, the UN Working Group on the Use of Mercenaries and Private Military and Security Companies gathered information on the laws and procedures criminalizing mercenary activities. They also focused on the activities of private security companies and their impact on human rights. Հայաստան կատարած 8-օրյա այցելության ընթացքում վարձկանների, մասնավոր ռազմական եւ պարնորդային ընկերությունների օգտագործման Մակ-ի աշխատանքային խումբը տեղեկություններ է հավաքագրել այն օրենքների ու ենթաօրենսդրական ակտերի վերաբերյալ, որոնք քրեականացնում են վարձկանների գործողությունները։ Խումբը նաեւ հաշվի է առել մասնավոր պարնորդային ընկերությունների գործունեությունը եւ դրա ազդեցությունը մարդու իրավունքների վրա։ Armenia stands out in its efforts to integrate the 1989 UN Convention on Mercenaries in its domestic legislation, specifically in Article 147 of the Criminal Code, which provides for definition of mercenarism in compliance with international law. Այցելության ավարտին հրապարակված հայտարարությամբ փորձագետները նշել են, որ Հայաստանը առանձնանում է իր ջանքերով ուղղված արտացոլելու վարձկանների մասին Մակ-ի 1989 թվականի կոնվենցիայի դրույթները ազգային օրենսդրությամբ, մասնավորապես ՀՀ քրեական օրենսգրքի 147-րդ հոդվածով, որով միջազգային իրավունքին համապատասխան սահմանվում է վարձկանությունը։ The experts received information that during a trial in Kapan, a regional court applied the legal framework criminalizing mercenarism to convict 2 Syrian citizens for participating in military operations during the hostilities. Both individuals were sentenced to life in the trial that lasted only 1 day in May 2021. Փորձագետները տեղեկություններ են ստացել, որ Կապանում տեղի ունեցած դատական լսումների ընթացքում մարզի առաջին ատյանի դատարանը կիրառել է վարձկանությունը քրեականացնող օրենսդրական դրույթները եւ պատերազմական գործողությունների ընթացքում տեղի ունեցած դաժանություններին մասնակցելու համար մեղադրանք ներկայացրել սիրիացի 2 վարձկանների։ Երկուսն էլ դատապարտվել են ՑՄ ազատազրկման, սակայն մի դատավարության ընթացքում, որը տևել է 1 օր 2021 թվականի մայիսին։ The experts noted that the application of legislation on mercenaries is at its embryonic stage and encouraged the Armenian judiciary to guarantee that the victim-centered approach is applied in the future. Փորձագետները նաև ընդգծել են, որ տվյալ օրենսդրական կարգավորումների կիրարկումը դեռ զարգացման վաղ փուլում է, սաղմնային փուլում է գտնվում եւ հորդորել Հայաստանի դատական իշխանությանը ապագայում հաշվի առնել առավել զոհակենտրոն մոտեցումներ։ Փորձագետները նաև տեղեկություններ են ստացել երկրում մասնավոր պարնորդային ընկերությունների օգտագործման վերաբերյալ։ The experts also received information on the use of private security companies in the country. We welcome the amended law on private security activities, which establish a clear regulatory framework for licensing and operations of private security services providers, including in the monitoring of demonstration and crowd control. Մենք ողջունում ենք մասնավոր պարնորդային ընկերությունների մասին օրենքում փոփոխությունների կատարումը, որոնցով ստեղծվել է հստակ օրենսդրական դաշտ մասնավոր պարնորդային ծառայություններ տրամադրող ընկերությունների լիցենզավորման եւ ցույցերի ու հավաքների ընթացքում մշտադիտարկման իրականացման համար։ The experts also noted that Armenia had initiated a reform on cybersecurity. We urge the government to ensure that laws regulating the role of private security in cyber operations is human rights compliant. Փորձագետները նաև հաշվի են առել, որ Հայաստանը նախաձեռնել է բարեփոխումներ կիբերհամատանգության ոլորտում եւ նշել, որ հորդորում է կառավարությանը ապահովել կիբերհամատանգության ոլորտում մասնավոր պարնորդային ընկերությունների գործողությունների համապատասխանությունը մարդու իրավունքների պաշտպանության սկզբունքներին։
Noting the increasing use of private security companies to extract industries, UN experts expressed concern about the alleged involvement of private security contractors in dealing with concerns by local communities about the impact of these industries on their livelihoods and human rights. Հաշվի առնելով տնտեսության արդյունահանող ճյուղերում մասնավոր պանորթային ընկերությունների ծառայություններից օգտվելու դեպքերի ավելացումը, ՄԱԿ-ի փորձագետները մտահոգություն են հայտնել այն ենթադրությունների վերաբերյալ, որ վերաբերում են մասնավոր պանորթային կապալառուների աշխատակիցների շփմանը ազդակիր համայնքների հետ։ Վերջիններիս կողմից կենսակերպի եւ մարդու իրավունքների նկատմամբ առաջացած ազդեցության վերաբերյալ ներկայացված բողոքների լույսի ներքո։ He strongly recommends the establishment of an independent oversight mechanism to monitor and oversee the private security sector. Regular trainings on the provision of human rights, compliant and gender-sensitive security services should be systematically delivered to private security guards. Խորհուրդ եք տալիս ստեղծել մասնավոր պանորթային ծառայությունների անկախ վերահսկողության մեխանիզմ, մասնավոր պանորթների պարբերական ուսուցումը, մարդու իրավունքների պաշտպանության սկզբունքների եւ գենդերային զգայունության վերաբերյալ անհրաժեշտություն է։ The delegation held meetings in Yerevan with representatives from government authorities, non-governmental organizations and legal representatives. Փորձագետների պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել Երևանում կառավարության, հասարակական կազմակերպությունների եւ իրավագետների հետ։ They also met with affected communities in Kapan and Goris. Ինչպես նաեւ այցելել ազդակիր համայնքներ Գորիսում եւ Կապանում։ The delegation would like to thank the government of Armenia at all levels for their full cooperation for the visit. Yes. Full cooperation. Ցանկանանք իհարկե շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը լիարժեք աջակցության համար, որ տրամադրվել է պատվիրակության աշխատանքի ամբողջ ընթացքում։ The delegation also thanks all those who met us and their willingness to share their information. Ինչպես նաեւ բոլոր այն գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներին, ովքեր մեզ հետ կիսվել են տեղեկատվությամբ։ Full report of this visit will be presented to the Human Rights Council in September 23. Հաշվետվության ամբողջական տարբերակը ներկայացվելու է ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդին 2023 թվականի սեպտեմբերին։ Thank you and we welcome your questions. Շնորհակալություն, այսքանը համեցեք եթե հարցեր կան խնդրեմ։ Հարմանդես Աննա Գրիգորյան, ինձ հետաքրքրում է, թե ձեր այցի շրջանակում քննարկվել են արդյոք 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից վարձկանների հավաքագրման եւ Արցախ տեղափոխման փաստերը եւ ինչ գնահատական կարող եք տալ այս առումով։ Anna Grigoryan, Armenian Press. I'm first of all interested in whether the delegation has discussed the recruitment and involvement of mercenaries by Turkey and Azerbaijan during the 44-day war in 2020, and if yes, then what is your assessment of that? Evaluation. My colleague will respond. Գործընկերս կպատասխանի։ Դե արդեն չեղավ ապեր էսի սենց Են մեկը թող Բան է սանում For your question. Sorry. Sorry. Thank you for the question. The working group has a mandate that can work with different tools to execute our mandate. That is to hold it on mercenary-related actors and private military and security companies in relation to human rights. Մեր աշխատանքային խմբի մանդատը բավականին լայն է, այն իհարկե ընդգրկում է վարձկանների ներգրավումը եւ մասնավորապես նաեւ մասնավոր ռազմական եւ հանրային ընկերությունների օգտագործումը մարդու իրավունքների խախտումների տեսանկյունից։ And within that mandate, we can conduct country visits, which is what we are doing now. Այդ մանդատի շրջանակում մենք իրականացնում ենք այցելություններ երկրներ եւ սա այցելություններից մեկն է։ And we can also receive submissions from different sources on the specific allegations of human rights abuses. Եվ իհարկե վիճակի ենք ստանալ հաղորդումներ տարբեր աղբյուրներից մարդու իրավունքների ենթադրյալ խախտումների վերաբերյալ։ And it is through this system of communications that the working group has indeed received in 2020 information on the use and recruitment of mercenaries. Սա մեր հաղորդակցման հիմնական մեխանիզմն է, հիմնական համակարգը եւ այդ համակարգի շնորհիվ է, որ մենք, այսինքն մեր խումբը 2020 թվականին արդեն ստացել է հաղորդում վարձկանների օգտագործման վերաբերյալ։
And in that moment, we have reacted through the system of communications, meaning we have sent the allegation letters, and we have issued a press release at that time. Եվ այդ ժամանակ մենք արդեն արձագանքել ենք, գործել ենք, համապատասխան հաղորդում ենք ներկայացրել եւ համապատասխան մամլոյ հաղորդակցություն։ So we are monitoring that context through the system of communications. Here we have come for the country visit. Մենք այդ ընդհանուր իրավիճակը մշտադիտարկում ենք հաղորդակցության այս համակարգի միջոցով։ Տվյալ դեպքում մենք իրականացնում ենք այցելություն երկիր։ It has been long prepared with the authorities. Այս այցելությունը բավական երկար ժամանակ նախապատրաստվել է Հայաստանի իշխանությունների հետ։ And to understand really the context of our mandate within the context of Armenia. Եվ իհարկե փորձել ենք հասկանալ, թե որքանով մեր մանդատը կհամընկնի այն հանգամանքների հետ, որոնք արձանագրվել են Հայաստանի Հանրապետությունում։ Which also includes the legal framework, the application, the ratification of the convention, and also eventual gaps in accountability, challenges. Սա ընդգրկում է նաև Կոնվենցիան, այսինքն Հայաստանը կոնվենցիան ստորագրել, վավերացրել է դրա իրականացման ընթացքում բացեր կան, խնդիրներ ու մարտահրավերներ, մենք դա էլ ուսումնասիրում ենք նույնպես։ Just one addition, if you don't mind. Այնուամենայնիվ ձեր Հայաստան այցի ընթացքում վարձկանների կիրառման փաստերի վերաբերյալ ինչ մանրամասներ են ձեզ ներկայացրել կոնկրետ պատերազմի։ And nevertheless, what details have been presented to your attention in regard to the use of mercenaries during the war? And what is your evaluation on the use of mercenaries in that period of time? What we have received so far as information, and again it's a process, so we are in the process of continuing to receive information, is that there has been a trial that took place over 2 Syrian mercenaries under the mercenary charges, and we are still trying to understand what exactly was the process. Այս պահին մեզ հասած տեղեկատվությունը հիմնականում վերաբերում է երկու վարձկաններին, որոնք որ գերի են վերցրել, որոնց մեղադրանք են ներկայացվել, դատական գործընթաց է սկսվել, լսումներ են տեղի ունեցել։ So any additional information will be welcome and integrated. Մենք դեռ հավաքագրում ենք տեղեկատվությունը այդ ամենի վերաբերյալ։ Ցանկացած լրացուցիչ տվյալ ողջունելի է։ Or potentially addressed through the system of communications. It depends on the information that we receive. Որին կարող ենք իհարկե անդրադարձ անել այդ նույն հաղորդակցման համակարգի միջոցով, որի մասին խոսեցի։ Շնորհակալություն։ Հովհաննես Վարդանյան, Հանրային հեռուստաընկերություն։ Public TV, Հովհաննես Վարդանյան։ Այդ դուք նշեցիք, որ հավաքագրում եք եւ 2020 թվականին էլ հայտարարություն եք տարածել վարձկանների ներգրավության մասին։ Հետաքրքիր է ինչ գործում միջոցներ կարող եք ձեռնարկել դուք, ինչ հնարավորություններ, գործիքներ ունեք այն երկրներում, որտեղ արձանագրում եք, որ առկա է վարձկանների ներգրավվածություն, ինչ պատասխանատվության միջոցներով կարող են այդ երկրները։ You mentioned the submissions that you've made in 2020 based on the information that you have received from the Armenian authorities. I'm more interested in the practical tools and mechanisms at your disposal that you may apply in order to bring certain parties to responsibility in that regard. So the mandate that is given to the working group is given by the Human Rights Council, and we have, like most of the special procedures experts, specific tools that it's common to special procedures. So we do country visits where we evaluate the context of the country. Մանդատը ձևավորվել է Մակ-Ի մարդու իրավունքների խորհրդի նախաձեռնությամբ, մանդատի հիմնական գործընթացը կամ մանդատը կարելի է նկարագրել տեղեկատվության հավաքագրումով, որպես այդպեսին։ Եվ երկիրներ այցելելով, որը տեղի ունենում այս բանը։ So you are mostly fact-finders. So we are not fact-finding. We do not have a fact-finding mandate. We act through the system of communications. If we received a submission from victims representative NGOs. Մենք փաստահավաք առաքելություն չենք։
մենք գործում ենք մեզ տրամադրված տեղեկատվության հիման վրա, որը կարող է տրամադրվել հասարակական կազմակերպություններից կամ ցանկացած այլ աղբյուրից։ I'm very sorry. Supposedly you have received certain information, you've identified the fact. What is your next step? So if we identify the facts at any time of the year, then we received it through the official formal system of submissions, then we can identify who are the most responsible actors for those facts. Փաստ արձանագրելը տեղի ունենում պաշտոնական գործընթացով, այսինքն տեղեկատվություն ստանում ենք պաշտոնական աղբյուրից եւ այդ տեղեկատվության հիման վրա կարող ենք որոշել թե ով է պատասխանատու կողմը այն իրադարձությունների համար, որ արձանագրված են այդ տեղեկատվությամբ։ In that case, we address what we call allegation letters, which we in fact did in 2022. Մենք ունենք այդպիսի գործիք, որը կոչվում է մեղադրական գրություն, նամակ, ինչը մենք արել ենք 2020 թվականին, and we can actually address them to states but also to non-state actors, որը ներկայացնում ենք եւ պետություններին եւ ոչ պետական կազմակերպություններին, կառույցներին։ These communications are confidential for 60 days, but then you can find them on the public website. Այս հաղորդակցությունը կոնֆիդենցիալ է, գաղտնի է, բայց այդ գաղտնիությունը պահպանվում է միայն 60 օրվա ընթացքում։ 60 օր անց դուք կարող եք այդ հաղորդակցությունը պետությունների հետ տեսնել կայքում, as well as all the responses. Ինչպես նաև բոլոր պատասխանները, որ տրված են այն գրություններին, որ մենք ներկայացնում ենք պետություններին։ And I think what's important to add to this system is that at the domestic level, it's always useful tool for civil societies and media to act on that and to further explore the. Չափազանց կարևոր է ընդգծել, որ սա նաև շատ արդյունավետ գործիք է հասարակական կազմակերպությունների, կամ հասարակության կազմակերպությունների եւ լրատվամիջոցների համար, որոնք հետաքրքրված են տվյալ իրադարձություններով, կարող են ուսումնասիրել, հետաքրքրվել նաև ինչ որ ընթացքներ տալ այս ամենին։ Just to clarify what my colleague said, we cannot respond based on just information that is available in public. We have to receive it through a channel and Պարզապես եւս մեկ ճշգրտում իլերում են գործընկերոջս ասացին, մենք չենք կարող գործել տեղեկատվության վրա, որը որ պաշտոնական աղբյուրներից չի տրամադրված։ So in that sense, by receiving such information continuously on various countries, not only in Armenia or what is related to solutions related to Armenia, we do continuously monitor the situation, and when it's substantially enough to respond, we as a group respond by sending a letter to the concerned authorities. Գործընթացը նաև ինչ որ տևողություն ունի, այսինքն խոսքը միայն 1 կամ 2 հաղորդման մասին չէ, սա շարունակական մշտադիտարկում պահանջող գործընթաց է, որի հիման վրա, երբ մենք համարում ենք, որ բավարար տեղեկատվական զանգված կա, այդ բավարար տեղեկատվական զանգվածի հիման վրա կարող ենք շարունակել աշխատանքը։ And when it is time for public, we go public. Երբ ժամանակն է, մենք այդ ամենը հրապարակում։ And we do issue a press statement expressing whatever views on it. Եվ միաժամանակ նաև հրապարակում մամլո հաղորդագրություն, որում նկարագրում ենք այն ամենը, ինչ կարող է առավել ակտուալ լինել լրատվամիջոցների համար։ Which we did in 2020 and did attract a considerable interest not only here but in various parts of the. Ինչը արել ենք 2020 թվականին, բարեբախտաբար բավականին մեծ ուշադրության արժանացավ այս ամենը։ In short, Ոչ միայն Հայաստանում, այլ բազմաթիվ այլ part of երկրներում։ our method of work will continue to monitor the situation. Այսինքն, եթե փորձեմ հակիրճ նկարագրել գործընթացը, ապա այն շարունակական է եւ սկզբունքորեն մշտադիտարկում, մոնիտորինգ է ներկայացնում իրենց։ Any other questions? Այլ հարց կար, համեցեք։ Երկու արդյունք համրազան, ես բարձր ասեմ։ Երեք կարճ հարց եթե կարելի է նշեցիք, որ Հայաստանի իշխանությունների հետ երկար է նախապատրաստվել ձեր այցում նախաձեռնություններին, ձեր Հայաստան։ Արդյոք տարածաշրջանի այլ երկրներում էլ ձեր այդ խմբերը աշխատում են նույն առաքելությամբ։ Do you have groups working with the same mission in other countries of the region? Եւ ինձ ու փորձընկերներիս, ես չգիտեմ իրեք այդ հարցը սպառիչ պատասխան ստացան, թե չէ ես թերևս ոչ, որ I didn't get a clear answer to the question of what happens to the result of your work in terms of consequences.
Բազմաթիվ երկրներ միջազգային հանրությունը արձանագրեց, որ այո, Թուրքիայի սիրիացի վարձկաններ stated that there were Syrian mercenaries transported from Turkey to fight in Artsakh during the Artsakh war, with submissions of general evidence in terms of video and audio information. So we would like to hear about the consequence of your work. What's going to happen? Thank you. Yes, so as I mentioned before, we conduct country visits, and when we conduct a country visit, we really focus on the territorial jurisdiction of that country as identified as a UN member. So that's the scope of our mandate within the context of the visit. And of course, when we identify specific regions and countries, we always try to conduct visits to the places where could be really much of interest to our mandate. Now, it always depends on whether countries have availability for the working group to visit, whether there is an interest, whether we have the time from our side. So this has been prepared because we have requested the visit. We thought that it was an extremely important progress for the respect of the international law that Armenia ratified the UN Convention, and in that sense we engaged in dialogue with the authorities, and we commend authorities for ratifying and implementing it into the domestic legal framework. So this is really the scope, including a role of private security companies that we also look, because that's one part of our mandate as well, and different regions and different contexts. Sorry. Yeah, sorry. Sorry. Ասում ենք, ինչպես ասացի, իրականացնում ենք այցելություններ երկիր, այդ այցելությունների ժամանակ մենք սահմանափակվում ենք տարածքային յուրիսդիկցիայով, այսինքն այն սահմաններով, որոնք միջազգայինորեն ճանաչված են տվյալ երկրի համար որպես ՄԱԿ-ի անդամ պետություն։ Եվ այցելում ենք տարբեր վայրեր, որոնք կարող են հետաքրքիր լինել մեր մանդատի տեսակետից։ Այս ամբողջը երկար նախապատրաստական աշխատանք է պահանջում։ Մեր այցելությունների վայրերը կախված է բնականաբար նրանց թե հնարավոր է այդ տարածքները այցելել թե ոչ, ժամանակ ունենք թե ոչ, երկար պատրաստվում է այցելությունը։ Մենք ուզում եմ նշել, որ այս այցելությունը մենք էինք խնդրել, որ այցելենք, եւ շատ դրական են գնահատում, որ Հայաստանի կողմից եղել է դրական արձագանք, նաեւ շատ կարեւոր առաջընթաց ենք համարում այն, որ Հայաստանը վավերացրել է ՄԱԿ-ի կոնվենցիան Վարձկանների մասին, եւ այդ դրական, այսինքն համագործակցության շրջանակներում է, որ իրականացել է մեր այցելությունը։ Նաեւ ուսումնասիրել ենք մասնավոր բանորդական ընկերությունների գործունեությունը, որ նույնպես մեր մանդատի մի մաս է կազմում։ So, in 2020, we also identified in our thematic report the increased use of mercenaries and private military and security companies in contemporary conflict. So our mandate is really global. So we monitor quite a lot of regions in the world. So, and we are only 5. So we try as much as we can to visit the places. Եվ 20 թվականին մեր թեմատիկ զեկույցների մեջ նկատել ենք, որ գնալով ամբողջ գլոբալ մակարդակով շատանում է վարձկանների օգտագործումը եւ մասնավոր բանորդական ընկերությունների օգտագործումը, եւ ինչպես արդեն ասացի, մեր մանդատը գլոբալ է, այսինքն մենք կտածում ենք ամբողջ աշխարհը, բայց ընդամենը 5 հոգի ենք մեր աշխատանքային խմբում, նույնիսկ հնարավորինս փորձում ենք ինչքան հնարավոր շատ տեղեր այցելել։ On the issue of consequences of the allegation letters, unfortunately, this is where our mandate is very limited. Ինչ վերաբերում է մեր այդ մեղադրական նամակների հետևանքներին, ցավոք մեր մանդատը այդ հարցում բավականին սահմանափակ է։ So we can receive responses. Մենք կարող ենք պատասխաններ ստանալ։ Responses will be public. Այդ պատասխանները հրապարակային են։ But then it's really up to other stakeholders to use our allegation letter and responses to act either civil society domestic level or other states at the international level. Եվ հետո արդեն մյուս շահագրգիռ կողմերը պետք է, ասենք, օգտագործեն մեր այդ մեղադրական նամակները, արձագանքները եւ դրանց հիման վրա գործողությունների չոր դիմեն։ Կինեն դա հասարակական կազմակերպություններ, միջազգային կազմակերպություններ, այլ պետություններ, այսինքն ինչ որ մեկը պետք է դրանով հետո զբաղվի։ Should we receive more information, then we would initiate a new set of communication. Եթե լրացուցիչ ինֆորմացիա ենք ստանում, մենք նույնպես դա էլ ենք հրապարակում։ Կարճ հարց։
going to respond to. With regard to your question, again, my colleague responded in terms of the question about effectiveness. It's very difficult for us to say what happens, But one thing we can assure or say is it does add to the visibility of the issue. In one context, you would have seen it in 2020. Ես ավելացնեմ իմ կոլեգայի ասացին, նա ասաց, որ դժվար է տեսնել ինչ է լինում հետևանք, այսինքն մեր աշխատանքի հետևանքները կոնկրետ, բայց մի բան, որ շատ ակնհայտ է, այդ մեր աշխատանքի արդյունքում այդ խնդիրները ավելի տեսանելի են դառնում, ինչը եւ տեղի ունեցավ 20 թվականին, այսինքն շատ ավելի շատ խոսեց դրա մասին մեր աշխատանքի շնորհիվ։ 2020 թվականների համար մեղադրական նամակներ ուղարկվել են Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Did you send delegation letters to Azerbaijan and Turkey as a result of 2020 activities? Yes. Those letters are public now. You can access on the website. Այո, մեր վեբ կայքում այդ նամակները կան, հրապարակային են։ Ադրբեջանի այսօր նախատեսում ենք Ադրբեջան եւ Ադրբեջանի կառավարությունը եւ խոսեցիք նաեւ մեկ բարձրանի մեկ վերադառնալության մասին։ Արդյոք այդ բարձրանը հանդիպել է խոսել եւ նա ինչ է ասել, արդյոք հաստատել է, որ նա Ադրբեջանի Թուրքիայի կողմից Լեռնային Ղարաբաղում սադրատի մասնակցելու համար այն երկրի գնահատության դեպքում։ So it's a gentleman from 24 News channel. And the question is, have you visited or plan to visit Azerbaijan, and what did Azerbaijani authorities reply to your allegation letter? And have you met with the mercenary who was convicted here? Have you talked to them, to these mercenaries? Have they confirmed to you that they have been hired by Azerbaijan or Turkey to fight against Armenians? In Nagorno-Karabakh. In Nagorno. So we send state requests through different regions, and we do ask most of the states to accept our visit. Given the nature of our mandate, this is not always an easy task, so we are really appreciative that Armenia accepted our visit, because we know it can touch on sensitive issues, but we do send requests for visits to other places in the world and to other states. Մենք այլ պետություններին միշտ ուղարկում ենք խնդրանքներ կամ դիմումներ երկիր այցելելու համար, եւ շատ ուրախ ենք, որ Հայաստանը նրան արձագանքել է, որտեղ մենք հասկանում ենք, որ նաեւ նույն հարցերի մասին է խոսքը։ And for the case of two mercenaries that were convicted, unfortunately we were not able to meet with them. We hope to receive more information on that case. Ինչ վերաբերում է այդ երկու վարձկաններին, որոնք մեղավոր են ճանաչվել, մենք նրանց հետ չենք կարողացել հանդիպել, ցավոք մենք հուսով ենք, որ ինչեւ մեր վերջնական զեկույցի հրապարակումը լրացուցիչ ինֆորմացիա կստանանք իրենց գործի հետ կապված։ Has it been confirmed that these people were hired by Azerbaijan and Turkey to fight against Armenians in Karabakh? Unfortunately, the judgment is confidential for the moment. So Դատավճիռը այս պահին հրապարակված չի, հրապարակային չի ավելի շուտ հրապարակված։ I'm not talking about the judge, the verdict. Do you have any other information that confirms that they have fight? Այլ տեղեկություններ չունենք դատավճիռի մասին։ Have you asked Azerbaijan for a country visit? We have requested country visits. Ուղարկել ենք հարցում։ Have they accepted? Not responded. Չեն արձագանքել դեռ։ Այսինքն ոչ թե չեն մերժել, բայց չեն արձագանքել։ Դեռ չեն պատասխանել։ Any other questions? Այլ հարցեր։ Maybe on the private security. Մասնավոր բանորդական ընկերությունների մասին հարցեր ունեք։ No specific question, but if you want to add on it, on that subject, you can. Maybe just to highlight that you have a very good legal framework from private security companies, and we notice that you don't have private military companies that are allowed under domestic legal framework.
But one thing that is very interesting from the perspective of our mandate and what we have seen in the past. Մի ուղղակի ավելացնեմ այդ կապված, որ մենք նկատել ենք, որ մենք շատ լավ օրենսդրություն եւ կարգավորումներ մասնավոր պատնորդական ընկերությունների մասին եւ որ չունենք մասնավոր ռազմական կամ զինվորական ընկերություններ, որոնք արգելված են օրենքով։ Is the context of extractive companies when they operate together with private security. Շատ հետաքրքիր են այն դեպքերը, երբ որ այս մասնավոր պատնորդական ընկերությունները գործում են հանքարդյունաբերության կամ արտահանող արդյունաբերության հետ։ And in that context, we have met with some of the civil society and environmental defenders. Այս կոնտեքստում մենք հանդիպել ենք քաղաքացիական հասարակության կազմակերպությունների եւ բնապահպանների հետ, that raised some concerns about potential risks of human rights abuses by private security in extractive. Նրանք հարցեր են բարձրացել, խնդիրներ են բարձրացել պոտենցիալ ռիսկեր մարդու իրավունքների խախտումների այդ մասնավոր բանորդական ընկերությունների կողմից հանքարդյունաբերության ոլորտում։ And we believe that this is something that we would need to also monitor in the context of Armenia in terms of extractive industry and use of private security. Եվ կարծում եմ, որ սա մի բան է, որ պետք է շարունակենք մոնիտորինգի ենթարկել Հայաստանի կոնտեքստում, այսինքն մասնավոր բանորդական ընկերությունների գործունեությունը հանքարդյունաբերության ոլորտում։ We are also aware of the draft legislation that will reflect on cybersecurity. Մենք նաև գիտենք, որ օրենսդրություն է մշակում կիբերանվտանգության մասին and we are also very careful about how private security could be used in the context of cybersecurity. Եվ մեզ նույնպես շատ հետաքրքիր է, թե մասնավոր անվտանգության կամ անվտանգային ընկերությունները ինչպես կօգտագործվեն կիբերանվտանգության կոնտեքստում։ Especially in the context of data protection and privacy protection. Մասնավորապես խոսքը գնում է տվյալների պաշտպանության, անձնական տվյալների պաշտպանության մասին։ And it's something that will also be very relevant in the context of Armenia. Եվ սա մի բան է, որ հետաքրքիր է լինելու մեզ համար Հայաստանի կոնտեքստում մոտ ապագայում։ Okay, there are, yeah. Next question. Ճիշտ է, թե Ադրբեջանը դեռ չի արձագանքել ձեր մասնավորի մասին, բայց այն հետաքրքիր է ադրբեջանական բանտերից մեկում մնում է նաև հայազգի Վիգեն Էլչեկյանը, որն Ադրբեջանը պարբերաբար հայտարարում է, որ հայ վարձկաներ են։ Այնտեղ այցելելու ընթացքում արդյոք այդ հարցերը պատրաստվում են նաև առաջ բերել եւ իր հետ զրուցել իրոք հասկանալու համար։ Նա Հայաստան եկած հայազգի քաղաքացի է, ով ուղղակի Շուշի էր գնում, թե Ադրբեջանի հետ, չգիտեմ, իստեղանի շուրջ քննարկել, որ նա վարձկան չի կամ այդ հարցերը առաջ բերել։ Okay, so it's true that Azerbaijan hasn't responded to your request yet, but if they do, are you planning to discuss with them the issue of Vigen Elchekyan, who is an Armenian, who is in prison, in one of the prisons in Azerbaijan? Azerbaijan alleges that he is an Armenian mercenary. So are you going to explore that issue to see whether he's just an Armenian person who went to Shushi or is a real mercenary? Unfortunately, we don't want to speculate anything. Չենք ուզում որևէ ենթադրություն անել։ As and when we get an official invitation, we'll discuss what are the issues to be raised with them. Երբ որ ստանանք It's very difficult for us to answer specific issues when we're still waiting for information. Երբ որ ստանանք նրանցից հաստատումը մեր այդ վերաբերյալ, այն ժամանակ նոր կքննարկենք այն հարցերի շրջանակը, որ պետք է իրancs հետ քննարկենք։ Շատ դժվար է այս պահին ինչ որ բան ասել, քանի դեռ չունենք հաստատում նրանց կողմից։ Okay, if there are no other questions, thanks for coming. We really appreciate you coming and engaging with us. Եթե այլ հարցեր չկան, շատ շնորհակալություն, մենք շատ գնահատում ենք, որ եկել եք եւ մասնակցել եք մեր Let me զրույցին։ again thank the government and all the people who met, including the press. We really appreciate the role of the press. Thank you. Ես մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, նախ եւ առաջ Հայաստանի իշխանություններին, կառավարությանը եւ բոլոր այն մարդկանցում հետ մենք հանդիպել ենք եւ բնականաբար նաեւ լրատվամիջոցներին, մենք շատ գնահատում ենք լրատվամիջոցների դերը։ We need to, they want your names.